Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերաբերյալ այսօր նոր հայտարարություն է հնչել։ Սոչիում տեղի ունեցած հանդիպումից հետո Դիմիտրի Մեդվեդևը, Սերժ Սարգսյանն ու Իլհամ Ալիևը հայտարարել են, որ ինտենսիվ բանակցությունների արդյունքում Ղարաբաղյան հակամարտության հիմնարար սկզբունքների համաձայնեցման շուրջ առաջընթաց է ձեռք բերվել։ Ещё остаются существенные трудности, но я считаю, что этот диалог полезен. Вот, и надеюсь, что подобного рода контакты они в дальнейшем будут продолжаться. Спасибо вам за те усилия, которые вы предлагаете по решению карабахской проблемы. И на самом деле вот, и эти встречи, и ваши усилия, и то время, которое вы уделяете на решение этой проблемы, позволяют на Южном Кавказе имеет более-менее контролируемую ситуацию. Սերժ Սարգսյանն ու Իլհամ Ալիևը պատրաստակամություն են հայտնել արագացնել հիմնարար սկզբունքների վերաբերյալ համաձայնեցման ձեռքբերումը, հաշվի առնելով մինչ օրս կատարված աշխատանքը։ Բանակցող կողմերը նաև կարևորել են ԵԱԿ Մինսկի խմբի և ԵԱԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկի հետ համատեղ մշակված զեկույցը, շփման գծում հրադադարի խախտումների հետաքննության մեխանիզմների վերաբերյալ։ Հանձնարարվել է շարունակել այդ աշխատանքը։ Այսօրվա երկկողմ հանդիպումից հետո Դիմիտրի Մեդվեդևը, Սերժ Սարգսյանն ու Իլհամ Ալիևը հաստատել են, որ Ղարաբաղյան կարգավորման համատեքստում վստահության ամրապնդման միջոցներից մեկը կողմերի միջև հումանիտար շփումների զարգացումն է։